Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ամերիկյան ABC հեռուստաընկերության ուղի եթերում նոյանտապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-521 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Հավելեմ, որ մեր հաղորդումները սկսել են դիտել նաև Լաս Վեգասում, այնպես որ ողջունում ենք նաև մեր հայրենակիցներին, ովքեր այս պահին միանում են մեր հաղորդմանը։ Մեր հյուրն է այսօր Արդար Հայաստան կուսակցության նախագահ փաստաբան Նորայր Նորիկյանը։ Բարև ձեզ, պարոն Նորիկյան, շնորհակալ եմ նոյանտապանի հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ տիկին։ Պարոն Նորիկյան, ուզում եմ այսօր մեր ամբողջ հաղորդման ձևաչափը տանել դեպի արդարություն եւ քանի որ դուք ունեք արդարության մասին ձեր պատկերացումները եւ կարծես թե այդ արդարության պակասն է, որ ինչ որտեղ խառնվել է եւ աշխարհը, մեր արտաքին հարաբերությունները, ներքին իրավիճակը։ Սկսենք հետևյալից, որ Հայաստան ունեցավ թվով 5-րդ նախագահը։ Որքանով էր այդ գործընթացը արդար, որքանով էր խորհրդարանական այդ մոտեցումները արդար եւ որքանով էր արդար մեր երկրի համար այս ծանր իրավիճակում, խորհրդարանի մի կեսը դատարկ էր, մյուսը նստած էին, ոգևորված տոնում էին իրենց հաղթանակը, այսինքն արդար է այս ամենը, թե ոչ։ Մեկ անգամ ես թույլ տվեք շնորհակալություն հայտնել հրավերի համար, իսկապես շատ յուրօրինակ հարց ասացիք, Տիկին Մարի, երբ որ ստեղծում էր Արդար Հայաստան կուսակցությունը, ես ինքս մեր հիմնադիր համագումարում եւ դրանից առաջ որոշակիորեն հիմնավորումներ էին ներկայացնում, թե ինչն է հանդիսացել մեր կուսակցության հիմնադրմանը, եթե 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում արդարության ճգնաժամը հաղթահարված լիներ եւ մենք բռնած լինենք արդար հասարակության կերտման ուղին, բնականաբար մեր քաղաքական դաշտում հայտնվելը կդառնար աննպատակ կամ ինքնանպատակ եւ իմաստ չեր ունենա։ Մենք ինքներս խորը վերլուծությունների, ուսումնասիրությունների արդյունքում հանգեցինք հետևության, որ Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի 2018 թվականից հետո ուրեմն արդար հասարակության միտված գործընթացները չմտան բնականon հուն։ Մենք դուրս չեկանք մինչ հեղափոխական ժամանակահատվածի ճահճից արդարության ճգնաժամի միջից չկարողացանք դուրս եկանք, ինչը իր արտացոլանքը գտավ նաև 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքների մեջ։ Տեսեք ինչ պատկեր ունենք մենք այսօրվա խորհրդարանում։ Ունենք իշխանություն, որը 2018 թվականի ուրեմն հեղափոխական շնչառության հետևանքով հայտնվել է իշխանության ղեկին, ավելին, այո, մարդկանց վստահության, լեգիտիմության բոլոր դեպքերում այդ ժողովրդի ցանկության, բայց այդ իշխանության Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ինչի հետևանք էր։ Նախորդ իշխանության անփառունակ հանցավոր անգործության հետևանք էր։ Մարդիկ ուղղակի զզվում էին նախորդ իշխանություններից, քրեոլիգարխիկ համակարգից, հանցագործ պատկերացումներով պետական պաշտոններ զբաղեցնող ֆիգուրներից, օլիգարխներից, որոնք հայտնվել էին պետական բարձրագույն պաշտոններում, նախկին քաղաքական համակարգը ուղղակիորեն քաղաքական բիզնեսմեններ էին, օլիգարխիկ ուրեմն պատկերացումներով, որոնք ուղղակի զավթել էին իշխանությունը ամեն 5 տարին մեկ ժողովրդին 5000 դրամով վաճառելով, ուրեմն պահպանում էին, փորձում էին հավերժացնել իրենց իշխանությունը։ Հիմա եկավ այս իշխանությունը տվեց խոստումներ, այս իշխանությունը հայտարարեց, որ զրո հանդուրժողականություն է դրսևորելու կոռուպցիայի դեմ, կաշառակերության դեմ, որ պետք է բոլոր թալանչիներն ու հանցագործները պատասխանատվության ենթարկվեն, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է վերականգնվի սոցիալական արդարությունը, որ պետք է բոլորը հավասար լինեն օրենքի առջև, որ բոլորը պետք է պատասխան տան իրենց արածների, անգամ չարածների համար, բայց արդեն 4-րդ տարին է մենք տեսնում ենք, որ այս ամեն բոլոր գործընթացները, որոնք նշեցի ես, գործող իշխանության կողմից ձախողվել են, բայց մի կարևոր բան իրենք թե գործողները, թե նախկինները, իրենք շատ հստակ, պլանավորված եւ հանրային ընկալման մեջ քարոզչական իրենց պատկերացմամբ ճիշտ աշխատանքների արդյունքում հասան իրենց նպատակին։ Ստացվեց ինչ, որ մեր գործող խորհրդարանում հայտնվել են բացառապես այն ուժերը, որոնք պատասխանատու են Հայաստանի վերջին 30 տարվա գործընթացների համար։ Գործողները 2018-ից հետո մինչև օրս եւ նախկինները մինչև 2018։ Եվ հիմա տեսեք ինչ է ստացվում։ Նիկոլ Փաշինյանի վարկագիծը խորհրդարանում գտնվելու ժամանակ այնպիսի տպավորություն է անբնական Դուք ասում եք, որ կարծես թե տեքստը պատրաստված, դա մտնում է այդ խորհրդարան, որպեսզի շեղի մնացած բանը։ Այո, ամբողջ աշխարհում ճիշտ հակառակ process-ն է։ Ընդդիմությունն է քննադատում իշխանությանը։ Մեզ մոտ
ուղիղ հակառակն է, իշխանությունն է քննադատում ընդդիմությանը, այն ընդդիմությանը, որը ուղղակիորեն իր կառավարման ժամանակահատվածում ապականեց Հայաստանի բնականոն զարգացումը, բայց այս ընդդիմության գոյության թիվ 1 պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, ես բազմիցս անգամ հայտարարել եմ, այսօրվա խորհրդարանական ընդդիմության գոյության պատասխանատուն Նիկոլ Փաշինյանի իշխանության գործունեությունն է։ Նիկոլ Փաշինյանի 4 տարվա գործունեության արդյունքում մեր երկրում բազմաթիվ հանցագործներ ուղղակիորեն ստանձնեցին քաղաքական ընդդիմադրի կարգավիճակ։ Եվ այսօր ուղղակիորեն զբաղեցրել են, զավթել են այդ հատվածը եւ չեն թողնում գործող եւ նախկին իշխանությունների այսպես ասած կոհորտան թույլ չի տալիս, որպեսզի ձևավորվի որակապես նոր առողջ քաղաքական դաշտ։ Հիմա վերադառնանք ձեր հարցին։ Գիտեք, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը գրել են նախկինները, կիրառում են գործողները։ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրի իրավական կարգավորումների համատեքստում Հանրապետության նախագահ ընտրվում է խորհրդարանի կողմից։ Եվ եթե ձայները արդեն ապահովված են լինում, նա արդեն համարվում է հետաբար մենք ավտոմատ։ ուզենք ինչպիսի ցանկություն էլ ուզենք, մենք պետք է համակերպենք այն գործող իրավակարգավորումների հետ, որ այսօր գործում է։ Բոլոր դեպքերում ես ակնկալում եմ, որ նորընտիր նախագահը կարողանա Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ իրեն ամրագրված իրավասություններն իրականացնել ամբողջությամբ, պետության գլխի առաքելությունը բարձրացնել որակապես նոր մակարդակի եւ ապահովել սահմանադրության բնականոն գործունեությունը։ Իսկ դա շատ լուրջ առաքելություն է, եթե հնարավոր լինի ամբողջությամբ իրացնել։ Ինչ ասում պարոն Խաչատրյանը, ասում է պետք է օրենսդիրը, գործադիրը եւ նախագահը համատեղ աշխատեն, եթե հավատանք եւս այդ խոստումներին։ Այդ համատեղ աշխատանքը շատ կարեւոր է։ Գիտեք, եթե ընտանիքում է չկա համերաշխություն, այդ ընտանիքում երջանկություն լինել չի կարող։ Այո, մենք կարող ենք ունենալ տարբեր տեսակետներ, տարբեր կարծիքներ, քաղաքական մրցակցությունը հենց դրանում է, բայց եթե քաղաքական դաշտը թունավոր է, թշնամացված է, 1 տարի արդեն լրանում է, չէ՞, 2 ամսից լրանում է նոր խորհրդարանի գործունեության 1 տարին։ 1 տարի գործող եւ նախկին իշխանությունները զբաղված են մեկը մյուսին կապիտուլյանց թշնամի ու դավաճան կաշառակեր ասելով։ Որևէ արդյունավետ քայլ վերջին 1 տարվա ընթացքում երկրի օրենսդիր իշխանության կողմից չի իրականացվել։ Այն դեպքում, երբ խորհրդարանական կառավարման համակարգի երկրներում օրենսդիր իշխանությունը դա առաջնային մանդատ ունեցող միակ բարձրագույն մարմինն է, ժողովրդի կողմից ընտրված։ Սա այն մարմինն է, որին գործադիր իշխանությունը հաշվետու է։ Եվ փոխանակ Նիկոլ Փաշինյանը գիտակցի, որ ինքը պետք է գա ամեն անգամ հաշվետու լինի պարլամենտին, գալիս է մատ է թափ տալի բոլորի վրա, այդ ընդդիմությունը եթե թալանչիներ են, պարոն վարչապետ։ Ինչ գործ ունեն այդտեղ։ Կներեք, կամ ինչու չեն թալանչիները ինչ գործ ունեն ազատության մեջ։ Ավելին, այդ թալանչիները ինչ գործ ունեն խորհրդարանում։ Հերիք չի հələ որ մի բան պատասխան չեն տվել իրենց արածների համար։ Հələ մի բան էլ падգամավորի աշխատավարձ են ստանում, անձեռնմխելի սուբյեկտի կարգավիճակ են ձեռք բերել։ Երբ ուզում են լքում են ահլիճը, երբ ուզում են ներսեն գալիս, ինչին ուզում են ձեր իշխանության գալու մեկնարկին, պարոն Փաշինյան, Ռոբերտ Քոչարյանը ուներ 0 քաղաքական վարքանիշ, 0 քաղաքական դիակ էր։ Դուք ինչ արեցիք նրա հետ։ Դուք վերականգնեցիք նրան քաղաքական գործոն սարքեցիք, նրան դարձրեցիք երկրի իշխանության թիվ 1 հավակնորդը, նրա ամենամեծ քաղաքական ընդդիմադրի խմբակցության կարգավիճակ տվեցիք, 30 падգամավորով նա մտավ ուրեմն պարլամենտ, ձեր օրոք նա մարտի 1-ի գործով արդարացվեց, առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու մեղադրանքով հեսա վաղեմության ժամկետը լրանալու կապակցությամբ ձեր բառերով ասած պալստալու է քրեական պատասխանատվությունից։ Հիմա ով է հիշում հոկտեմբերի 27-ը, հիմա ով է հիշում մարտի 1-ը, հիմա ով է հիշում Ռոբերտ Քոչարյանի օրոք 20-ից 30-ից ավել տեղ ունեցած քաղաքական սպանությունները։ Հիմա ով է հիշում Սերժ Սարգսյանի օրոք իրականացված կոռուպցիոն բազմաթիվ հանցագործությունները։ Իրենք են հիշում եւ հիշացնում հենց խորհրդարանում։ Լսեք, քաղաքական տարբեր ուժեր կարող են հիշեցնել, խոսել, մամուլը կարող է գրել, իշխանությունը պարտավոր է գործել։ Իշխանությունը եթե տեսնում է, որ մեկը հանցագործություն է կատարել, նա պարտավոր է գնալ այդ հանցագործության հետևից ու դնել պատասխանատվության խնդիրը։ Եթե իշխանությունը դրսևորում է անգործություն, մի օր այդ իշխանության խնդիրն են դնելու, անգործության համար պատասխանատվության խնդիրն են դնելու։ Ահա սա է խնդիրը, որ մեր երկրում առհասարակ խարխլված է պետական կառավարման փիլիսոփայությունը։ Իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ ասենք ընդդիմության եւ իշխանության տեղերը փոփոխված են։
Չի կարելի օրակարգերից շեղվել, գիտեք ինչ, երբ որ Հայաստան դաշինքը 90%-ը ես մի քանի անգամ ասել եմ, Նիկոլ Գոռացողյանն եղել 2018 թվականին, երբ որ Հայաստան դաշինքը գտնվում է պարլամենտում, պարոն վարչապետ, այդ ձեր գործունեության հետևանքն է, երբ որ պատիվ ունեմ դաշինքը գտնվում է պարլամենտում, այդ ձեր գործունեության հետևանքն է, Տարոն Մարգարյան, Իշխան Զաքարյան, Հայաստան դաշինքից չասեմ էլ ովքեր, հայտի ու անհայտ անձին, դուք եք արել, որ իրանք հայտնվել են քաղաքական դաշտում, մեր նման նոր ստեղծված քաղաքական ուժերն էլ, փաստորեն, ինչ արեցին, մատնվեցին քաղաքական ուրեմն այս ամբողջ գործընթացներից դուրս, բայց գիտեք ինչ, մենք դեռևս նոր ենք ստեղծվել, ամեն ինչ արժևում է, մենք հիմա փորձում ենք հանրային ընկալման մեջ մի նոր ուղղություն տանել, որ գիտեք ինչ, այս գործող նախկին իշխանությունների այս գծած շրջափուլից դուրս քաղաքական process կարողանանք գեներացնել, որ հանրությունը նաև իդեմս մեզ դիտարկի որպես այլընտրանքային քաղաքական ուժեր, եւ վաղ թե ուշ մենք գնալու ենք այդ ճանապարհով, վաղ թե ուշ մենք ձևավորելու ենք ազդեցիկ առանցք քաղաքական, որը հավակնություն է դրսևորելու հաջորդ իշխանությունը լինելու, այստեղ որևէ կարծիք չի լինելու, մենք չենք դառնալու պատանդ, մեր ժողովուրդը պատանդ չի գործել նախկին իշխանությունների, որտեվ մեր հանրությունը այո տիկին Մարի ուներ լեգիտիմ ակնկալի, որ 2018 թվականից հետո մեր կյանքի որակը կփոխվի, մեր պետության որակը կփոխվի, մեր հասարակության որակը կփոխվի, մենք ինքներս կփոխվենք, պետական կառավարման արդյունավետության մակարդակը կբարձրանա, պատասխանատվության ինստիտուտը կգործի, բոլորը պատասխան կտան իրենց արածի համար, հանրապետությունում կստեղծվի համերաշխության մթնոլորտ, բայց այն չարությունը, այն թշնամությունը, միմյանց հանդեպ այն անհանդուրժողականությունը որը ձևավորված է մեր երկրում, թույլ չի տալիս երկիրը դուրս հանել այս ճգնաժամից, սրան գումարացել այն աշխարհաքաղաքական բարդագույն իրավիճակը, որի մեջ հայտնվել ենք այսօր մենք։ Պարոն Օրիկյան, եթե ամփոփենք, արդար է, որ Հայաստանը պետք է ունենար նախագահ, բայց անարդար էր, որ մերժվածների սահմանադրությամբ ընտրվեց նոր Հայաստանի, այսպես ասած, նախագահը եւ այդ գործընթացին մասնակցեցին ներկայիս թե իշխանությունը, թե ընդդիմությունը, որոնց գործունեությունը դուք համարում եք զրոյական։ Ես այսպես ասեմ, ինչպիսի պատկերը լիներ քաղաքական ներկապնակել լիներ գործող իրավակարգավորումների համատեքստում ընտրությունները այսպիսի խորհրդարանը պետք է ընտրել հանրապետության նախագահային տիկին Մարի։ Մենք զանգեր ունենք, փորձենք մեկ զանգի պատասխանել, որտեղ զանգերը շատ են։ Լսում ենք, դուք եթերում եք, եթե հնարավոր է շատ հակիրճ։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ։ Քանի որ մենք նոր հեռուստադիտողներ ունենք, խնդրում եմ հեռախոսից այն կողմ գնացեք եւ նոր հետո մեզ հետ խոսեք, որ լսելի լինի ձեր ձայնը։ Դուք շեշտեցիք արդեն, փաստորեն սա մեր ներքաղաքական իրավիճակն է, ունենք նոր նախագահ, պետք է հետևենք զարգացումներին, տեսնենք այդ նոր նախագահը որքանով կկարողանա համախմբել, այսպես ասած, տարբեր ուժերը, թե խորհրդարանական եւ թե արտախորհրդարանական, որտեղ բոլորիս դա պետք է։ Պարոն Օրիկյան, սա Հայաստանի իրավիճակը եւ Հայաստանը փաստորեն այնպիսի կարգավիճակում է, որ աշխարհի որանկյունում, եթե ինչ-որ մի բան տեղի ունենում, դա անպայման ունենում է իր ազդեցությունը մեզ վրա, որտեղ մենք ունենք շատ արտագաղթած հայրենակիցներ, որոնք այնտեղ հացի խնդիր են լուծում եւ գումար են ուղարկում դեպի ընտանիքները։ Հիմա խոսենք, անդրադառնանք ռուս-ուկրաինական պատերազմին։ Պատերազմները երբեք էլ արդարացված չեն, բայց պատերազմների նպատակները եւ շահերն են արդարացվում։ Ես ինքս չեմ կարող ասել, որ ցավագին չեմ ընդունում այն ինչ տեղի ունենում Ուկրաինայում եւ պատկերների, երբ որ տեսնում եմ մանուկների հետ կապված, բայց արդյոք արդար էր, երբ մեր Արցախում էր տեղի ունենում այդ ցեղասպանությունը, ակնհայտ ցեղասպանությունը, աշխարհը լռում էր եւ ասում էր՝ այ այդպես ցեղասպանվեք եւ հայը նույնիսկ այրում էր իր տունը, բերքը վրան ծառը այգին, որպեսզի թուրքին չմնա։ Հիմա որքանով է արդար նորից մեր հանդեպ այդ վերաբերմունքը եւ արդյոք արդարացված է, որ մենք ուկրաինական կողմին այդքան խղճում ենք, օգնության ձեռք ենք մեկնում, հիմա հիշելով, որ նույն Ալիևը սեղմում էր Պուտինի ձեռքը, նույն Զելենսկին սեղմում էր նորից Ալիևի ձեռքը։ Շատ կարևոր ու բազմաշերտ հարց եք բարձրացնում, փորձեմ մի քանի ասպեկտով անդրադառնալ։ Տվյալ իրադրության պայմաններում պետք է արձանագրել հետևյալը։ Իսկապես մենք ականատես ենք համաշխարհային ողբերգության, որը ոչ մի լավ բանի չի բերելու մեր ժողովուրդներին։ Գիտեք, պատերազմները միայն ու միայն ունենում են հոգեբանական, սոցիալ-տնտեսական, քաղաքական, ռազմական, միայն բացասական հետևանքներ եւ
խոսել այն մասին, որ այս պատերազմում հաղթողներ են լինելու գլոբալ առումով, կարծում եմ տեղին չի, որովհետև բոլորն են պարտվելու, քանի որ դրա ազդեցությունը կրում ենք բոլորս եւ այսօր էլ արդեն անգամ Հայաստանից հազարավոր կիլոմետր հեռու գտնվող ռազմական գործողությունների բացասական ազդեցությունը մենք կրում ենք մեր վրա կապված պատժամիջոցների, կապված մեր հայրենակիցների ուրեմն իրավիճակի հետ վերադառնալու։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է փաստաբան Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Պարոն Նորիկյան, ես հիշում եմ իմ հարցը, բայց մենք զանգ ունենք, փորձենք պատասխանել, որից հետո շարունակենք։ Լսում ենք, դուք եթերում անջատվեք նորից։ Ըստ երևույթի մեր նոր հեռուստադիտողներն են, որոնք դեռ չեն կարողանում օգտվել ճիշտ հեռախոսազանգերից։ Խոսում ենք մենք ռուս-ուկրաինական պատերազմի, որ պատերազմը շատ վատ է, պատերազմի իր հետևանքները ունի նաև մեր տնտեսության վրա, բայց անդրադառնանք նաև, որ 3 բանակցային գործընթացին, չեմ ուզում պատերազմի մասին այդ մանրամասներին անդրադառնանք, որտեղ բոլորն էլ գիտեն, թե իրականում այնտեղ ինչ է կատարվում, եւ ռուսական տանկերը Զելենսկին հայտարարեց, որ արդեն գնդակոծում են Զապորոժիեի ատոմակայանը, ատոմային բլոկները եւ արդեն Ռուսաստանին նա ոչ թե անվանեց ահաբեկչական պետություն, այլ միջուկային ահաբեկչություն է իրականացնում Ռուսաստանը։ Գիտեք, իսկապես մենք գործ ունենք ողբերգության հետ, ես արդեն ընդգծեցի, ես ամենից առաջ կուզենայի շեշտադրումը անել այս ամբողջ ողբերգության մեջ Հայաստանի դիրքավորման, Հայաստանի ճիշտ կողմնորոշման վրա, նկատի ունենալով, որ մենք Արցախյան աղետալի պատերազմից հետո գտնվում ենք հետվերականգնողական գործընթացում եւ սայթակումը կարող է մեզ համար բերել ճակատագրական հետևանքների, որպեսզի պայմաններում ես խորապես համոզված եմ, որ մեր հասարակությունը մեր պետությունը, մեր քաղաքական ընտրանին պետք է կարողանա չափից դուրս հավասարակշիռ վարկագիծ դրսևորի, զերծ մնալով որևէ էմոցիոնալ պորտկումներից, ծայրահեղություններից։ Գիտեք, դեռևս պատերազմից 20-25 օր առաջ, եթե դուք ուշադրություն դարձրեք իմ Facebook-յան գրառումներին կամ իմ հանրային գործունեությանը, եւ դեռևս չէր սկսվել ռուս-ուկրաինական պատերազմը, ես ինքս Հայաստանի առաջիկա 50 տարիների զարգացման կոնցեպտը տեսնում եմ չեզոք պետության, ուրեմն փիլիսոփայության համատեքստում հաշվի առնելով բազմաթիվ կոմպոնենտներ։ Գիտեք ինչ, Տիկին Մարի, թույլ տվեք այս առումով մի փոքր ավելի ընդլայնվել։ Մեր պատմության տարբեր շրջափուլերում Հայաստանին դրել են երկընտրանքի առջև, Տիզբոն թե Հռոմ, Արևմուտք թե Արևելք, Ռուսաստան թե Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եւ շատ դեպքերում գրեթե միշտ բոլոր դեպքերում մենք ցանկացած կողմնորոշման դեպքում տուժել ենք։ Մեզանից միշտ խլել են, մեր մասերից միշտ կտրել տարել են եւ մեզ թողել են փշուրներ կամ ոչինչ։ Հետեւաբար մենք կներեք մի փոքր կոպիտ բառը, բայց պետք է հնչեցնեմ, ոտատակ ընկնելու ոչ ռեսուրս ունենք, ոչ էլ այլևս այդպիսի, ուրեմն պետք է կրկնակի սխալներ թույլ տանք, որպեսզի մենք կարողանանք ընկնենք մեծերի այս հերմշտոցի արանքում։ Մեզանից պետք է զսպվածություն, հավասարակշիռ վարքագիծ, անունը ուզում եք չեզոք դրեք, ուզում եք ուրեմն լռություն դրեք, ինչ ուզում եք դրեք։ Այսինքն նույնիսկ այն հակառուսական կամ հակաամերիկյան ինչ որ գրառումներ են կատարում, հրապարակումներ, նույնիսկ ակցիաներ են կազմակերպում, մենք պետք է կարողանանք չափից դուրս ավելին Հայաստանի քաղաքական ընտրանին, գործող իշխանությունը, խորհրդարանական ընդդիմությունը, քաղաքական ընտրանին, մեր հասարակությունը, եթե մենք իսկապես մեզ համարում ենք կրթված քաղաքակիրթ աշխարհի մաս հանդիսացող հանրություն, մենք պետք է երկուս ցաներ հիմա կարողանանք ինքներս մեզ համար մշակել եւ պատրաստ դնել, որ գործողության առաջին ինչ ենք անելու, եթե Ռուսաստանն է հաղթում, ինչ ենք անելու, եթե Ուկրաինան չի պարտվում կամ Ուկրաինան է հաղթում իդեմս արևմուտքի։ Մենք պետք է կարողանանք հասկանալ, ինչ հավանական զարգացումներ կարող են տեղի ունենալ, եթե Ռուսաստանը հաղթի այս պատերազմում, որն է լինելու դրա բացասական հետևանքները։ Ես խորապես համոզված եմ, եթե Ռուսաստանը հաղթի այս պատերազմում, ռազմական առումով գրեթե չեմ կասկածում, բայց տնտեսական առումով աշխարհից մեկուսացվելու առումով Ռուսաստանը լրջագույն խնդիրների առաջ է բախվում։ Հիմա մենք պետք է հասկանանք դրա բացասական հետևանքները, որոնք կարող են լինել Հայաստանի համար, եւ դրան այդ հասկանալով հանդերձ մենք պետք է ձեռնարկենք համարժեք քայլեր այդ բացասական ազդեցությունը չեզոքացնելու համար։ Այսինքն, եթե մենք պետք է արձանագրենք, եթե Ռուսաստանը հաղթում է այս պատերազմում, ինչ հավանական ռազմավարական խնդիրներ իր առջև դնում է Ռուսաստանը, որպեսզի հետ խորհրդային տարածքում իր աշխարհակաղակական ազդեցությունը մեծացնելու, դրա հավանական տարբերակներից մեկը նա է լինելու միութենական պետության վերականգնումը,
կանգնում է խորհրդային միության սահմանների երկայնքով իր ազդեցությունը մեծացնելու, Հայաստանի եւ առհասարակ հետխորհրդային երկրների ինքնիշխանությունը կասկածի տակ դնելու խնդիրը, Արցախի հակամարտության կարգավիճակը, երկրորդ խնդիրը, մենք ինչ հավանական սցենարներ պետք է մշակենք, եթե Ռուսաստանը աշխարհաքաղաքական կամ ռազմաքաղաքական առումով պարտություն կրի իդեմս արևմուտքի, մենք դրանից բխող ինչ հավանական զարգացումներ կարող են լինել եւ մենք ինչպես պետք է դիրքավորվենք այս համատեքստում հաշվի առնելով մեր շատ համեստ ռեսուրսները Հայաստանը կրկնում եմ պետք է շատ հավասարակշիռ քաղաքականություն որդեգրի գիտեք Արդար Հայաստան կուսակցությունը ունի սկզբունքային դիրքորոշում մենք ոչ հակառուս ենք ոչ հակաարևմտամետ ենք միաժամանակ մենք ոչ ռուսամետ ենք ոչ էլ արևմտամետ ենք մեր քաղաքականությունը խարսխված է հիմք ընդունելով Հայաստանի ռազմավարական շահերը մեր շահերը թելադրում են մեզ, որպեսզի մենք պահպանենք այսօր ռազմավարական չեզոքություն, ուրեմն մենք պետք է պահպանենք ռազմավարական չեզոքություն, միակողմանի կողմնորոշումը չարիք է բերելու եւ լրջորեն վտանգելու է մեր պետականությունը, մենք իրավունք չունենք սայթակելու այս հարցում եւ այդ բոլոր քաղաքական ծայրահեղ հայտարարությունները, որ պետք է ուրեմն միակողմանի ռուսական քաղաքականություն վարել, պետք է գնալ նրանց ուրեմն օգնության կամ պետք է ամբողջությամբ դատապարտել Ռուսաստանին։ Ես կարծում եմ չափից դուրս վտանգավոր բաներ են, գործընթացներ են եւ չեն բխում մեր պետության շահերից։ Ինչ վերաբերում է ձեր կողմից բարձրացված հարցերին, այո, ոչ մեկ չի մոռացել Ուկրաինայի դիրքորոշումը, ոչ ոք չի մոռացել Ուկրաինայի շնորհավորանքները, ոչ ոք չի մոռացել արևմուտքի пассив դիրքորոշումը, ոչ ոք չի մոռացել Ռուսաստանի դերակատարությունը։ Մենք 44 օր դիմացանք, ես առիթ ունեցել եմ այս մասին խոսելու։ Մենք 44 օր դիմացանք Արցախյան աղետալի պատերազմին, երբ մեր դեմ պատերազմում էր ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան։ Պակիստանը, ահաբեկիչները, վարձկանները, երբ օդային տարածքները մեր դեմ փակեն, երբ ամբողջ աշխարհի բոլոր մեծ ու փոքր պետություններից մենք չստացանք որևէ ռազմական ու քաղաքական աջակցություն, ի տարբերություն Ուկրաինայի, երբ ամբողջ աշխարհը կանգնած է նրանց, այս պայմաններում մենք պետք է հասկանանք Հայաստանի աշխարհաքաղաքական դերակատարությունը եւ Ուկրաինայի աշխարհաքաղաքական նշանակությունը միջազգային հանրության համար մենք հաշվի առնելով մեր համեստ հնարավորությունները հաշվի առնելով Հայաստանի շուրջ ստեղծված անվտանգային միջավայրը այն փխրուն կայունությունը եկեք չմոռանանք Ադրբեջանի եւ Թուրքիայի աշխարհաքաղաքական նկարտումները եկեք չմոռանանք Ռուսաստանի աշխարհաքաղաքական նկարտումները ցանկացած ուրեմն եկեք պարզ խոսենք Ռուսաստանի ռազմական պարտության դեպքում շատ հավանական է ես չեմ բացառում կան այդպիսի նաև փորձագիտական կարծիքներ որ կարող է Ադրբեջանի եւ Թուրքիայի մոտ ախորժակ բացվել Սյունիքում կամ Հայաստանը ամբողջովին կլանելու հասկանում եք կամ կա վտանգ նաև դրանից բխող բացասական հետևանքներով կա նաև ուրիշ վտանգ որը Ռուսաստանի հավանական հաղթանակի դեպքում մենք կարող է ինքնիշխանության խնդիր առաջանա հետաբար տեսեք ինչպիսի բարդագույն խնդրի առաջ ենք մենք կանգնած Ռուսաստանը եթե հաղթում է իր ախորժակը մեծանում է հետխորհրդային տարածքում գոյություն ունեցող այո այդ հետևում մյուս կողմից նրա պարտությունը կարող է բացել Ադրբեջանի եւ Թուրքիայի ախորժակը շատ բարդագույն իրավիճակում է չեզոք մնանք եւ հետո կողնորոշվենք ով կլինի հզորը եւ ուժեղը ոչ մենք այդպիսի իջի ջրի հատակը միջև աստել վտանգը այդպիսի խնդիր չպետք է քաղաքականություն չպետք է վարի Հայաստանը պետք է շատ ազնիվ բաց քաղաքականություն պետք է վարի թե Ռուսաստանի հետ թե Արևմուտքի հետ հիշում եք մի քանի օր առաջ Վրաստանի վարչապետ Ղարիբաշվիլին ինչ հայտարարություն արեց ասես մենք չենք միանա Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին որովհետև դա հակասում է կամ չի նպաստում մեր ազգային շահերին երբ պետք է Հայաստանը ինքը պետք է այդպիսի շատ ազնիվ գործընկերային դիրքորոշումներ արտահայտի եթե Ռուսաստանի հետ կապված խնդիր կա պետք է ասի հարգելի Ռուսաստան երբ որ եթե ես ձեզ այս հարցում պաշտպանեմ կամ աջակցեմ, սա հակասում է իմ ազգային շահերին։
Ես հարգանքով եմ մոտեկանում ձեր ազգային շահերին, ակնկալելով էլ, որ դուք էլ հարգանքով մոտեկանաք մեր պետական շահերին։ Եվ նույնը արևմուտքի նկատմամբ պետք է կիրառվի։ Մենք փոքրիկ երկիր ենք, մենք չենք կարող, կրկնում եմ, մենք չունենք այլ ընտրանք։ Մենք անվտանգային այնպիսի փխրու միջավայրի մեջ ենք, մենք չունենք այնպիսի Մեզ դարձեցին երաշխիքներ, այո, երաշխիքներ, գիտեք ինչ, Թուրքիայի նման երկիրն է կանգնած երկընտրանքի առաջ, չի կողմնորոշվում, այո, առավել ևս Հայաստանի պարագայում, երբ մենք իսկապես ծանր աղետալի պատերազմից նոր ենք դուրս եկել եւ դեռևս հետևանքներն էլ վերացված չեն, մենք ուղղակի իրավունք չունենք վտանգի տակ դնել մեր պետականությունը։ Այս առումով ես խորապես համոզված եմ, Հայաստանը պետքա պահպանի հավասարակշիռ քաղաքականություն, պահպանի բնականon գործընկերային հարաբերությունները ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Արևմուտքի հետ։ Տեսեք, Մակրոնը Փաշինյանը հրավիրվել է Ֆրանսիա, Փաշինյանը ուղիղ կապի մեջ է Ռուսաստանի հետ, Պուտինի հետ։ Մենք պետք է կարողանանք անկախ քաղաքական կողմնորոշումներից, այդտեղ Ռոբերտ Քոչարյանը կլիներ, Լեոն Տեր-Պետրոսյանը կլիներ, Սերժ Սարգսյանը կլիներ, ով ուզում է լիներ, Հայաստանի այս կարգավիճակը առաջիկա տասնամյակների համար պետքա դառնա առաջնահերթություն եւ խնդիրը շատ պարզ պետք է լինի։ Մենք պետքա մեր բոլոր միջազգային գործընկերներին տանենք այն ուղերձը, որ Հայաստանը պետք է վարի ակտիվ անկողմնակալ չեզոք քաղաքականություն, չեզոք պետության գաղափարաբանությունը առաջիկայում պետքա դառնա մեր պետական քաղաքականության անկյունակարը։ Հարգելի հայրենակիցներ, նոյան տապանակրկին եթերում է եւ ինչպես խոստացել ենք, փորձենք պատասխանել հեռախոսազանգերի։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Լսում ենք։ Ես ուզում մեր հարգելի հյուրին մի բան ասել, թե մի հարց տայի։ Պարսկաստանում որ թագավորին գցեցին, Խոմեյնին որ եկավ, ինչքան հանցագործ կար, իրանց մի օր ժամանակ տված, որ երկիրը լքեն, որ այդ երկիրը մաքրվի։ Այսօր մեր հայ ազգը պետք է ոտքի կայնի, ինչքան աղ կա, այդ երկրից վթարի, որ կարողանա հայ ազգը ապրի։ Դրա նման մարդիկ նստեն պաշտոնի, որ երկրի համար ցավում են։ Այսօր որ կաթեղիկոսը կայնի, Քոչարյանին պաշտպանի, բայց ժողովուրդը ինչ պետք է ասել։ Լավ, շնորհակալ ենք զանգի համերից, ներողություն եմ խնդրում, ժամանակը սուղ է, զանգեր որ լինեն նորից պատասխանենք։ Ես համաձայն եմ մեր հայրենակցի հետ, այո, բոլոր հանցագործները պետք է պատասխանատվության ենթարկեն, ցավոք սրտի պետք է արձանագրեն, որ մեր հայրենակցին ասեն, որ մեր ժողովուրդը ոտքի կանգնեց, 2018 թվականին ոտքի կանգնեց, ասես պետք է թալանչիները, մարդասպանները, հանցագործները պատասխան տան։ Ցավոք սրտի 4 տարին փաստորեն զուր անցավ եւ կորած տարիներ կարելի է համարել, որովհետեւ 4 տարվա ընթացքում եւ այստեղ տիկին Մարի, ես կուզենայի մի շատ կարեւոր արձանագրում արել։ Մեր հանրության մոտ ես զգում եմ, որ այս թեման արդեն հոգնեցնում է, որովհետեւ մարդիկ հիասթափության շատ լուրջ ալիք ապրեցին, որովհետեւ մարդիկ տեսան, որ խոսքի ու գործի մեջ ահռելի տարբերություն կա, երբ որ խոսքը ասվում է, բայց իրականություն չի դառնում, մարդիկ սկսեցին արդեն այլ օրակարգեր որոնել, մարդկանց սկսեց ձանձրացնել, բայց ես խնդրում եմ մեր հայրենակիցներին մի շատ կարևոր ուրեմն հանգամանքի վրա ուշադրություն դարձնել։ Տան հիմքը եթե մենք ուղիղ չդրեցինք, այդ տունը երբեք չի կարող ուրեմն այսպես ասած ապահովել մեր անվտանգությունը։ Ցանկացած բանի նա փլվելու է մենք մեզ էլ թողելով փլատակների տակ։ Իսկ ուղիղ հիմք ունենալու համար անհրաժեշտ է օրենքի իրավունքի գերակայություն։ Եթե մենք ընտրովի արդարադատություն իրականացեցինք, իմ մոտ կներեք այնպեսի տպավորություն է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը մենակ չարքաշ գյուղացու, խեղճ շինարարի եւ հասարակ քաղաքացու համար է։ Այն մնացած այդ բոլոր ասած մեծ շնաձկները, մեծ ու փոքր հանցագործները, երբեմն ամենակարողներն ու անհաղթելիները փաստորեն դուրս են քրեական պատասխանատվությունից կամ որևէ պատասխանատվությունից։ Այո, ես համաձայն եմ, այո, Հայաստանի Հանրապետությունում պետք է գա մի իշխանություն եւ արտար Հայաստանը այդ առումով փորձելու է մեր հանրության վստահությունը ստանալուն ուղղված գործընթացներ իրականացնել, որպեսզի մենք ստանանք մեր հանրության վստահությունը եւ ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր հանցագործ պետք է կրի իր արժանի պատիժը, եթե մենք ուզում ենք
Գիտեք ինչ, այսօր խոսում ենք, չէ, աշխարհասփյուր հայություն է։ Աշխարհասփյուր հայությունը որտեղ է ապրում։ Աշխարհի մի քանի զարգացած երկրներում, այդ Ամերիկան մի օրում չի կառուցվել, Ֆրանսիան մի օրում չի կառուցվել։ Ընդամենը 60-ական թվականներին, 50-ական թվականներին Սինգապուրը աշխարհի ամենահետամնաց երկրներից մեկն էր։ Իսրայելը 60 տարվա մեջ դարձել է աշխարհի գերհզոր պետություններից մեկը 60-70 տարվա ընթացքում։ Իսրայելի վարչապետերից մեկը ասում էր, եթե ուզում ես երկրիդ շեն լինի, եթե ուզում ես քո որդին չհեռանա երկրից, կաշառակերությունը, կոռուպցիան հավասարեցու պետական դավաճանությանը ու այդ կոռուպցիոներին իր 7 պորտ հեռու բարեկամների հետ պատասխանատվության ենթարկի եւ զինվորականի բժշկի եւ ուսուցչուտ աշխատավարձը արժանապատիվ դարձրու երկիրը կսկսի շնչել։ Մենք խոսում ենք համերաշխությունից, այո, ես ինքս համերաշխության կողմնակից եմ, հանդուրժողականության մթնոլորտի կողմնակից եմ, ես ինքս եմ ամեն օր քարոզում համերաշխության մթնոլորտ, բայց կներեք, այդտեղ խեղված, խեղաթյուրված ընկալում կա, հանցագործի հետ չեմ ասում համերաշխ լինենք, հանցագործների հետ չեմ ասում հանդուրժողական լինենք, դա օրենքի իրավունքի փիլիսոփայության խաթարում կլինի, հանրության մեջ է պետք ստեղծել այդ հանդուրժողական մթնոլորտը, բայց ինչ արեց այսօր գործող իշխանությունը, ինչքան հանցագործներ կա հնարավորություն տվեց լեգիտիմացվելու, քաղաքականացվելու, այսօր էլ խոսում են քաղաքական հալածանքների մասին, իբր թե այս իշխանությունը, այս իշխանությանը մեղադրում են, ասում են դուք մեզ հալածում եք, այ մարդ այս իշխանությանը արձանը կանգնացրեք, որ ձեզնից որևէ մեկին որևէ պատասխանատվության չենթարկեց։ Դուք այս իշխանության արձանը պետքա կանգնացեք, այս իշխանությունը ինչի մեկին դատել է, մեկին պատասխանատվության ենթարկել է, որ մի հատ էլ դուք դժգոհում եք։ Երախտամոռ մարդիկ են, Տիկին Մարի, չեն գնահատում այսօրվա իշխանությանը։ Փորձենք մի զանգել պատասխանել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, Տիկին Մարի, Բարև ձեզ։ ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Ողջունում եմ պարոն Նորիկյանին։ Ես երկու հատ հարց ունեմ պարոն Նորիկյանին։ Խնդրում եմ, որ Տիկին Մարի շատ եմ խնդրում, չընդհատեք, ուզում եմ ես։ Միայն կարճ խնդրում եմ։ Okay, պարոն Նորիկյան, ես երկու հատ հարց ունեմ ձեզ։ Okay, ուրեմն ես գտնում եմ, որ Պուտինի նման պրեզիդենտ աշխարհի մեջ գոյություն չունի եւ ինքը ինչ որ արեց ճիշտ արեց եթե ինքը չրմբակոծեր Ուկրաինան վաղը ուկրաինացիներն էին ռմբակոծելու Մոսկվան եւ իրանք այդ հալով զորանում էին եւ Պուտինի արածը շատ ճիշտ էր եւ եթե ինքը չաներ իրանք ամբողջ այդ Սումգայիթի ջարդեր ելնելու Ռուսաստանում ռուս ժողովրդի ջարդեր ելնելու Ուկրաինայում 3 տարի հետո եւ Պուտինը ճիշտ ժամանակին հարվածեց դրանք գլխին եւ դες պետք է լինի Պուտինի նման մարդիկ պետք է լինեն ոչ թե մեր ոչխար պրեզիդենտ Լավ, երկրորդ հարցը ձեր քայլել չգիտի մարդը որ քայլում է չգիտի ոնց քայլի ձեր հաջորդ հարցը Okay, երկրորդ հարցը պարոն Նորիկյան դու փաստաբան մարդ ես Այս մարդը ոչ մի հատ կրթություն չունի, ասֆալտ փռողին բերելա, տարելա բանը մինիստր Աբարոնի Շայկոյի մոտը որ նստի խոսա։ Էդի ճիշտ բաները միակ Լավ հասկանալի է, ես պետք է ընդհատեմ արդեն շնորհակալություն երկրորդ հարցի պատասխանից մի անգամ չէ որ ես արձանագրել եմ որ Նիկոլ Փաշինյանի կադրային քաղաքականությունը ամբողջովին ձախողված է, տապալված է, որ վերջի 4 տարիների ընթացքում Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց ձևավորել այնպիսի ուրեմն վերնախավ, վարչական վերնախավ, որը հնարավորություն կտար արժանապատվորեն եւ արդյունավետորեն կառավարել պետական համակարգը եւ այդտեղ իսկապես ես թույլ տվեք արձանագրել որ մեր պետական կառավարման արդյունավետությունը գտնվում է շատ ցածր մակարդակի վրա, բայց ունենք այն ինչ ունենք, այսօրվա իշխանության լեզուն երկար է այնքանով սիրելի հայրենակիցներ, որ Նիկոլ Փաշինյանը ամեն երկրորդ բառ ասում է ինձ ժողովուրդը ընտրել է, ժողովուրդը վստահություն է տվել եւ ես իրականացնում եմ ժողովրդի տված մանդատը։ Ժողովուրդ ջան, դուք եք ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Որևէ մեկը այսօր չի խոսել Նիկոլ Փաշինյանի կեղծված ընտրությունների միջոցով ընտրվելու մասին։ Դուք գնացել եք ընտրել եք Նիկոլ Փաշինյանին։ Ավելի Նիկոլ Փաշինյանը վախեցրել է մեր ժողովրդին, ասել է, որ եթե ինձ չընտրեք, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը գալու են իշխանության, եւ մեր ժողովուրդը իսկապես վախեցել է։
Ասեմ դες տիկին Մարի, մեր ժողովուրդը իսկապես զզվում էր նախկիներից եւ հիմա էլ է զզվում եւ չցանկացա որպեսզի նախկիները վերադառնան։ Ինչ վերաբերում է նախկին առաջին հարցին, գիտեք, ես նորից եմ կրկնում, մենք այնքան պետք է կարողանանք շատ հավասարակշիռ վարքագիծ դրսևորենք Ռուսաստանի եւ Ուկրաինայի։ Տեսեք, ես ուզում եմ մի փոքր ավելի բացել փակագծերը։ Դուք տեսեք սլավոնական աշխարհում վերջի 3 տարիների ընթացքում, մի քանի տարիների ընթացքում ինչ գործընթացներ են տեղի ունենում։ Տարածելուն 2 տարի առաջ Բելոռուսիայի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ավտոմատը ձեռքին պտտվում էր Մինսկի փողոցներում, այսինքն այդ պետության մեջ էլ կան խորքային խնդիրներ։ Ռուսաստանում ըստ էության ցման նախագահ է գործում, այսինքն նրանց համանդրությունը փոխեցին, որ 2024 թվականից հետո զրոյացվեց հաշիվը Պուտինի նախագահական տարիներին, այսինքն Ռուսաստանում էլ խորքային գործընթացներ են տեղի ունենում եւ հիմա Ուկրաինայում է այդ իրավիճակը։ Մենք պետք է հասկանանք մի բան, մեր հարևանների կռվից մենք չենք շահելու, ոչ էլ ավելին մենք տուժելու ենք, հետևաբար գոնե ես 3 առաջ օրը տիկին Մարի մի փոքրիկ գրառում է արել, ես հասկանալով հանդերձ ամբողջ այս ողբերգության բացասական հետևանքները, Հայաստանի դերը ինչու պետք է լինի այստեղ, ամեն ինչ անել բարեշտելու կողմերին։ Եվ ոչ միայն Հայաստանի, Հայաստանը իր փոքրիկ լուման պետք է դնի, եթե հնարավորություն կա զանգել Պուտինին կամ Զելենսկուն, որպեսզի նստեն նրանք բանակցությունների սեղանին, այո Փաշինյանը պետք է զանգի եւ Պուտինին եւ Զելենսկուն։ Եթե անհրաժեշտ է խոսել Մակրոնի հետ եւ կամ Ջո Բայդենի հետ եւ փոքրիկ հայկական նպաստը բերել այս արյունահեղությունը դադարեցնելու համար, որտեղ պետք է 5 միլիոն Ուկրաինայում հայություն է ապրում եւ ես չեմ բացառում, որ մենք այնտեղ կունենանք նաեւ զոհեր կամ վիրավորներ կամ բազմաթիվ այլ ավերածություններ, վնասներ եւ այս առումով Հայաստանը այո պետք է դրսևորի շահագրգռվածություն, բայց ոչ թե դառնա հակամարտության կողմ կամ Ռուսաստանի կողմից հանդես գա կամ Ուկրաինայի կողմից գա, այլ հանդես գա արբիտրի, հանդարտեցնողի, բարիշաստողի, խաղաղություն սերմանողի, որտեղ մենք ուրիշ հնարավորություն, մենք ուրիշ ռեսուրս չունենք, Հայաստանը այն պետությունը չի, որը բռունցքով խփի սեղանին ու ասի հանդարտվեք, ոչ, մենք ուղղակի պետք է կարողանանք մեր համեստ լուման, մեր կրթական մակարդակը, մեր մշակութային, ուրեմն ժողովուրդ ազգ լինելու իրողությունը մենք պետք է կարողանանք ռեալիզացնենք եւ այդ արյունահեղությունը դադարեցնելու համար։ Արյունահեղությունը դադարեցնելու համար բանակցություններ են փաստորեն ընթանում եւ երեկվա բանակցությունների արդյունքային եղավ, որ երկու կողմերը պայմանավորվեցին հումանիտար միջանցքի համար ժամանակավոր հրադադարի հնարավորության շուրջ։ Պարոն Նորիկյան, խաղ բնակչությանը հանելով այնտեղից, արդյոք սա խոսում է այն մասին, որ ավելի թեժ են լինելու մարտերը եւ կոնկրետ դրված է արդեն հարցը։ Կարճ ժամանակում արդյոք բնակչությունն է, որ նրանց ձեռքերը կապում է ինչ-որ գործողություններ կատարելու համար։ Տիկին Մարի, ես խորապես վստահ եմ, ես կուզենամ մի այլ համատեքստից էլ մենք գնահատենք իրավիճակը։ Ես կխնդրեմ մեր հայրենակիցներին, ինչպես նաև փորձագետներին կամ քաղաքականությամբ զբաղվողներին, որոշակիորեն ուսումնասիրել Ռուսաստանի պատերազմների պատմությունը։ Ռուսաստանը ում հետ երբ ինչ պատմական ժամանակահատվածում է պատերազմել, պատերազմների քրոնոլոգիան, ընթացքը, պատերազմների ելքը, ես հեռու եմ այն մտքից, որ Ռուսաստանը այս ռազմական գործողությունը սկսելուց առաջ իր առջև ունեցել է մեկ սցենար։ Չեմ բացառում, որ կան տարբեր սցենարներ, ցախողման պարագայում ինչ անել, դիմադրության պայմաններում ինչ անել, արևմտցիների պատժամիջոցների դեպքում ես մի բան կարող եմ ասել, իմ սուբյեկտիվ ընկալմամբ, այս պատժամիջոցները համարժեք չեն ռուսական հարձակմանը։ Արևմուտքը պետք է գիտակցի մի բան, որ այն ինչ անում է այսօր օգնելու համար Ուկրաինային համարժեք չեն ռուսական հարձակմանը։ Վերջ-վերջո գիտեք ինչ, Ամերիկայում, Ֆրանսիայում, Լոնդոնում չեն պայթում այդ ռումբերը, վերջ-վերջո Ուկրաինան որպես պետություն մաշվում է, քայքայվում է, ոչնչացվում է, քաղաքներ են ավերվում, բնակչությունն է արտագաղթում, 3 օրվա ընթացքում 900,000 մարդ է լքել, Ուկրաինան, որտեղ սա միջազգային ողբերգություն է, հասկանում եք, դրա վերականգնելու համար, Ուկրաինան վերականգնելու համար 10 տարիներ են պետք լինելու, հասկանում եք, այս համատեքստում ես հեռու եմ մտքից, որ Ռուսաստանը մի սցենար ունի, Ռուսաստանը իր առջև է դրել է ռազմաքաղաքական խնդիր, իսկ ո՞րն է Պուտինի պատկերացումը, Պուտինն ասում է հետևյալը, Ուկրաինան պետք է դառնա չեզոք պետություն, պետք է ճանաչի Ռուսաստանի տարածքային ամբողջականությունը Ղրիմը ներառյալ, պետք է ճանաչի Դոնբասի, Լուգանսկի անկախ
խրախուսությունը պետք է հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցելուց, քանի որ այն դիտարկում է որպես ռազմավարական սպառնալիք Ռուսաստանի ազգային անվտանգությանը։ Հիմա թե որքանով է հասնելու իր դրած խնդիրների լուծմանը կամ ինչ նահանջ Ռուսաստանը կունենա իր առջև դրված նպատակներից, Կերևա մի քանի օրից բոլորին թվում է թե մեկ օրվա մեջ պետք է այդ պատերազմը դադարեր, եթե Ռուսաստանը այսպիսի քայլ է գնացել, ուրեմն ինքը իր առջև կուլմինացիան է բայց ինքը իր պլաններից արդեն շեղվել է, ամեն դեպքում մտածել է, որ կարող է ժողովուրդը նրան ընդունել ավելի լավ եւ չէր ստանա։ Գիտեք, այդպիսի վարկած կա, որ Ռուսաստանը ենթադրում էր, որ ուկրաինական հասարակությունը կցապահարեր ռուսական տանկերին եւ ըստ էության այս աստիճան դիմադրություն ցույց չէր տվի, բայց Ես հեռու եմ այն մտքից, որ այս սցենարը հաշվարկված չի եղել Ռուսաստանի կողմից, անգամ եթե հաշվարկված չի, իրենք վերակառուցում են իրենց սցենարները, հետ նահանջ այս փուլում, չգիտեմ, եթե Ռուսաստանը գնա եւ կանգնեցնեն արյունահեղությունը շատ ավելի լավ, բայց այն տեմպերը, որը հաղորդվում է պատերազմին, ամեն նոր նորանոր ռազմավարական բնագծեր են դիրքավորվում ռուսական զորքերի կողմից, այո Սա խոսում է մի բանի մասին, որ ըստ էության նահանջի վերաբերյալ դատողությունները մեղմ ասած լավատեսական են եւ չեն բխում իրողության բուն իրողությունից։ Իսկ սա նշանակում է հետեւյալը, կա նաեւ ուրիշ սցենար, որ Ուկրաինան կարող է ինքը մշակած լինի, Ռուսաստանի ներքաշել Ուկրաինայի խորքերը եւ նրան պարտադրել հյուծված պատերազմի երկարատև ռազմական գործողությունների, բայց արդյոք Ուկրաինան ունի այդքան ռեսուրսներ, արդյոք արևմուտքը ամբողջությամբ Համաձայն կլինի այս սցենարին, ամբողջ Ռուսաստանը ինքը կգնա այդ հյուծող պատերազմին եւ կդիմանա տնտեսական պատժամիջոցներին, գիտեք, շատ բարդ է միանշանակ Հայաստանում նստած պատասխանել այդ հարցերին, պետք է նախ տիրապետել նրանց ռեսուրսներին մասին, տեղեկություններին, վերջիվերջո պատերազմը դա ռեսուրսների պայքար է, վերջիվերջո գիտեք ինչ, ես չեմ ուզում հավատալ խելագարության այն կանխավարկածին, որ միջուկային հրթիռները մի օր ուրեմն կպայթեն, բայց գիտեք ինչ Ես միշտ համարել եմ, որ այդ ծանր ուրեմն վտանգավոր զինամթերքը դա ավելի շատ կայունացնող զսպող զենք է, բայց հիմա մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք մի գլոբալ գործընթացի հետ, որը միտված է որակապես նոր աշխարհակարգ ստեղծելուն։ Մենք պետք է ըստ էության արձանագրենք, որ այլևս հին աշխարհը չի գործում, աշխարհակարգը չի գործում, այլևս հետ խորհրդային ժամանակահատվածի համար գծված աշխարհակաղակական ճարտարապետությունը փլուզվեց, այսինքն երբ որ 91 թվականին խորհրդային միությունը կործանվեց, ստեղծվեց մեկ աշխարհակաղակական իրողություն, երբ որ ամեն մեկը գիտեր իր տեղը, իր չափը, իր դերը, իր մասնակցությունը աշխարհակաղակական գործընթացներին։ Ռուսաստանը փաստորեն հարձակվելով Ուկրաինայի վրա կամ ռազմական գործողություններ սկսելով ըստ էության հայտ է ներկայացնում խախտելու այդ համաշխարհային գծված ճարտարապետությունը եւ որակապես նոր աշխարհակարգ ստեղծելուն միտված քայլ անում, որքանով կհաջողվի դա չեմ կարող ասել, բայց որ աշխարհն այլևս այնպեսին չի լինելու, ինչպեսին մինչև պատերազմներ, դա ակնհայտ։ Նոր քարտեզներ, նոր սահմանագծեր։ Պարոն Նորիկյան, խոսենք նաև գերիների մասին, փաստորեն ռուսական կողմը մենք տեսնում ենք, որ գերիները երբ որ հանձնվում են, ավելի շատ մարդկային վերաբերմունք եւ այլն, երեք արդեն Զելենսկին հայտարարություն տարածեց, որ նրանք ովքեր գերի են հանձնվում, ցմահ կդատապարտվեն, այսինքն իրենց կյանքի տարիները վերջնականապես բանտում կլինեն։ Ռուսաստանն էլ հայտարարեց, որ վարձկաններին չի վերաբերվի այդ գերիների ստատուսը։ Տեսեք, շատ զգալի թեմա է, որովհետև գերիների մասը նաև մեզ է առնչվում նկատի ունենալով այս պայն Ադրբեջանում գտնվող գերիների, բայց կուզենայի մի փոքր ճակատագրի հեգնանքի տոնայնության մի քանի բան ասել, ասենք, եթե ինչ կլիներ, եթե Ռուսաստանը կանխատեսեր, որ բայրակթարները, որոնք տարածիորեն 1.5 տարի առաջ պայթում էր մեր Արցախում, այսօր պայթում են ռուսական զորքի վրա Թուրքիայական արտադրության բայրակթարները, որոնք մատակարարվել են Թուրքիայի կողմից։ Ես կարծում եմ նաև
Ռուսաստանը հետաքրքիր կլինի ինչ քաղաքականություն կորդեգրեր, եթե տեսներ Ադրբեջանի այսօր վարվող քաղաքականությունն այդ լռելյան ուրեմն աջակցությունը Ուկրաինային, ես կարծում եմ, որ Ռուսաստանը ինքը պետք է որոշակի աշխարհաքաղաքական վերանայումներ իրականացնի մեր տարածաշրջանում իր կողմից վարվող քաղաքականությանը եւ դա պատահական չի Ադրբեջանի քարլռությունը հրապարակային առումով, տեսեք, Ալիևի ծպտունը դուրս չի գալիս, շատ զգույշ, Պուտինը կանչեց այո, հավասարակշռված չասեմ, բայց ասենք ծպտունը դուրս չի գալիս, փորձում են իջնել ջրի հատակը, մինչև կանցնի վտանգը այս գործողությունը իրականացնել, բայց վերադառնալով գերիների հարցին, գիտեք ինչ, այո, պետք է արձանագրենք, Հայաստանին չհաջողվեց Արցախյան աղետալի պատերազմից հետո իրականացնել իր իսկ կողմից ստորագրված հայտարարությամբ Ադրբեջանի կողմից ստանձնած պարտավորությունների անվերապահ կատարմանը գերիների պահով։ Այսինքն ակնհայտ է, որ Ադրբեջանը օգտագործում է գերիներին որպես պատանդ պահելով Հայաստանից որոշակի, այսպես ասած, զիջումներ կորզելու համար։ Գիտեք, հիմա հետին թվով կարելի է արձանագրել, որ մեր սխալն էր կարող է, նաև մեր սխալը կարող է լինել գերիների հարցը այդքան էմոցիոնալ զգայուն հարթություն տեղափոխելու, բայց մենք մեր ժողովրդի մտածողությունը, մեր արժեհամակարգը մենք չափից դուրս զգայուն ենք այդ հարցերում, մենք ինքներս գերիներին, ոնց որ ասած, ներողություն եմ խնդրում, քաղաքական գործոն դարձնելուն ուղղված վարքագիծ դրսևորեցինք այն պայմաններում, երբ դա պետք էր տեղավորել բացառապես հումանիտար ոլորտ եւ ապավինել միջազգային հանրության աջակցությանը։ Ադրբեջանը շատ լավ հաշվարկեց այդ հանգամանքը, հասկացավ, որ մենք շատ զգայուն ենք այդ թեմային եւ փորձարեց քաղաքական առումով գին կորզել մեզանից, բայց մենք պետք է հաստատակամություն դրսևորենք այս հարցում, իհարկե արդեն ժամկետները լրանում են, լրացել են բոլոր ողջամիտ ժամանակները եւ կարծում եմ, որ այստեղ նաեւ միջազգային հանրության, նույն ԵԱԿ երկրների, նաեւ եվրոպական երկրների միջազգային հումանիտար կազմակերպությունների Ռուսաստանի մեղավորության խնդիրն էլ կար այստեղ, որտեղ գերիների հանգամանքը այսպես ասած դեռևս չլուծվող ուրեմն հարցերի շարքին մնաց։ Պարոն Նորիկյան, 2 րոպե ժամանակ ունենք, ցավում եմ, շատ զանգեր ունենք, բայց չենք հասցնի վերցնել հեռախոսազանգերին պատասխանել։ Մեր համար թիվ 1 խնդիրը այս պահի դրությամբ, ինչպես դուք եք ասում, չեզոքություն պահպանելն է եւ փորձել երկու կողմերին հաշտեցնել։ Իսկ ինչ խորհուրդ կտակ կամ ինչ կհորդորեք, գուցե սա մեզ համար ինչ որտեղ դաս է միանալու, համախմբվելու։ Գիտեք, աշխարհը մենք չենք կարող պարփակվել մեր տան մեջ եւ որևէ մեկի հետ չհաղորդակցվել, չհամագործակցել։ Առավել եւս, երբ մեր ժողովուրդը, մեր պետությունը, աշխարհի ցանկացած պետություն մտեք եւ կգտնեք այնտեղ հայկական համակ։ Այս վերջերս մի առիթով ես մի այլ հարթակում շատ պաթետիկ հայտարարություն արեցի, որ Հայաստանի սահմանները ավարտվում են այնտեղ, որտեղ մեկ գետ մեկ հայ կա։ Ես հիմա էլ պնդում եմ, որովհետև Հայաստանը մենակ մեր պետությունը չի, մենք աշխարհասփյուր հայություն ենք եւ մենք ուզենք թե չուզենք պետք է հաղորդակցվենք, մենք պետք է բաց լինենք բոլորի համար։ Հայաստանը դրանով է ուրեմն հարուստ, Հայաստանի միակ ռեսուրսը իր բացված լինելն է։ Մենք պետք է, տեսեք, մեր աշխարհագրական դիրքը նայեք։ Մենք ժամանակ չունենք արդեն ամփոփենք։ Հայաստանը պետք է դառնա բոլորի համար բաց հաղորդակցության խաչուղի պետք է դառնա Հայաստանը, որպեսզի հնարավոր լինի զարգացնել մեր երկիրը ու ապահովել մեր անվտանգությունը։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ մեզ հյուրընկալելու համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։